Հայկական հեռուստա եթերի առաջին և միակ հաղորդաշարը, որն անդրադարձավ մեր հայ շոու բիզնեսի ամենից, ամենաիրադարձություններին տալով մեն ճշգրիտ և հավաստի պարզաբանումներ, իհարկե ամենից ամենանևողջին։ Դուք շարունակում եք դիտել ամենից ամենաժամանցային եթերը և այս պահին ձեր էկրաններին է ամենից ամենասխեն շուքերթը, որը վարում եմ ես, Լեաննա Տերմինասյան։ Եվ նախքան մեր այսօրվա հիմնական անվանակարգին անցնելը, ուզում եմ ծանոթացնել ձեզ, թե որ աստղերն այս անգամ ընդգրկվեցին մեր օվերնախորագրի շրջանակում։ Այս շաբաթով է նախորագրի շրջանակում հայտնվեցին Էմմա Սապունջյանը, Ժակլին Սարխոշյանը և Վահագն Գալստյանը։ Ուշակելու է նրանք, ով է նախորագրի այսօրվա հերոսին բացահայտվելու է քիչ անց։ Հետևեք եթերին։ Ով է նախորագրին, մենք դեռ այսօր կանդրադառնանք, դե իսկ այժմ հայտարարում եմ մեր այսօրվա հիմնական անվանակարգը։ Ամենից ամենաաստղային ֆոբիան։ Ամենից ամենայի հավատարիմ հեռուստադիտողները վստահ եմ գիտեն, որ մենք պարբերաբար վերադառնում ենք այս թեմային և պատահական, թե որովհետև վախը բնորոշ է մեզանից յուրաքանչյուրին։ Չկա մի մարդ, ով չունենա ֆոբիա, պարզապես մեկի մոտ այն վառ արտահայտված է, իսկ մյուսի մոտ ոչ այդքան։ Հետաքրքրական այն է, որ շատերը վախը և ֆոբիան նույնացնում են այս երկու հասկացությունները, սակայն իրականում նրանք տարբերվում են մեկը մյուսից, թեև ունեն ընդհանուր որոշակի գաղափար։ Վախը մարդու ներքին զգացողությունն է, որը ձևավորվում է իրական կամ ենթադրվող վտանգի կամ սպառնալիքի արդյունքում։ Այսինքն, եթե ես այս պահին վախենում եմ, որ ինչ-ինչ պատճառներով մեր նկարահանումը ձգձգվի և մենք ուշանանք մեր հաջորդ նկարահանումից, դա վախ է։ Ընդ որում, ֆոբիան ըստ էության բավականին կայուն գոյացում է և առաջանում է մարդու մոտ պարբերաբար ինչ-որ դրդապատճառներից ելնելով։ Եվ հետաքրքրականն այն է, որ երբեք որևէ մեկը դեռևս չի կարողացել բացահայտել, թե ինչն է իր ֆոբիայի ծագումնաբանությունը։ Մի խոսքով, այս հետաքրքիր թեմայի շուրջ են խոսելու այսօրվա մեր մասնակիցները և մենք բացահայտելու ենք, թե ինչ վախեր, ինչ ֆոբիաներ ունեն նրանք։ Դե ինչ, գնացինք։ Շատերի կարծիքով ես համարձակ և անվախ եմ, սակայն այդ կարծիքն այդքան էլ ճիշտ չէ, քանի որ ես ունեմ ֆոբիա, այն էլ վախ գնդակից, Անահիտ Կիրակոսյան։ Այդ ամեն ինչը եկել է մանկությունից, երբ որ ես դպրոցական էի, Ձերվանաձորում էի սովորում, ու ֆիզկուլտուրայի դասերին բնականաբար վոլեյբոլ կամ բասկետբոլ էինք խաղում, այն ծանր բասկետբոլի ամենածանր գնդակները, որ կան, որով այնի հատվածում են քան մեծ հարված ստացա, որ նույնիսկ ընկա, եվ այն եվ այլ է։ Հայ, դի տա ուշիվար, ես իչ ես կզավում ինչ ստրու, լատնա, լիշիսնի ես։ Այդ օրվանից հետո ես հետո հասկացավորին մոտ առաջացել է ֆոբիա գնդակի հանդեպ ու գնդակի հարվածի հանդեպ, այսինքն ինչքան ինձ առաջարկում էին դրանից հետո վոլեյբոլ խաղալ, ուղակի բակում գործնագործ, ես մի անգամից հրաժարվում եմ և մինչ օրս չեմ հաղթահարել այդ ֆոբիան, իմ մոտ անթատ վախ կա, որ ես այդ գնդակը ինձ հարվածելու է։ Ասում եմ մամա գնդակ։ Գնդակ առնում եմ, տալիս եմ, կպնում եմ այդ գնդակին, ասում եմ խաղացեք, ես այսպես հեռվից հետևում եմ, ոնց են իրանք խաղում, բայց եթե հանկարծաս են, մա համարի գործնագործ, այդ գործնագործ հենց լսում եմ ու հասկանում եմ, որ այդ գնդակը կարա գային վրա, ասում եմ ես չկամ այդ գործում, ոչ հարվածող կարող եմ լինել, ոչ խաղացող, ոչ էլ առավել եւս դարպասապա, ես ամեն անգամ պատկերացնում եմ դարպասապա, ինչ վիճակում են, երբ որ այդ գնդակը գալիս է, իրանք պետք է բռնեն։ Այդ ամենին Անահիտ Կիրակոսյանը հավելեց։ Ունեմ ֆոբիա այն նախաքննական շրջան կամ ինչ-որ նոր հարցազրույց, նոր գործի վայր գնալ, կարող են նույնիսկ մի շաբաթ առաջ իմ մոտ արդեն որովայնի հատվածում սկսի այդ անհանգստությունն ու ցավը, թե ոնց է անցնելու։ Եվ նույնիսկ բեմը, որ ես դերասանուհի եմ, պիտի որ այսպես անվախ լինեմ, այսքան տարի բեմում խաղացել եմ, միևնույնը, եթե մի բանը նոր է, առաջին անգամ է, ես պիտի հայտնվեմ, ինձ թվում է ես ոչինչ չգիտեմ, ոչինչ չեմ կարողանել, ու այդ լարվածությունը նույնիսկ հիշում եմ առաջին անգամ Անուշայի խաղում, հենց պրեմիերայի օրը ղեկավարը եկավ, ասեց պատրաստես, ասեցի ես ոչ մի բան չգիտեմ, հենց վարագույրը բացվում, ամեն ինչ փոխվում է, բայց այդ մինչ վարագույրային ֆոբիան ինձ մոտ կա, որ այնքան պատասխանատվությունը մեծ է, որ դա տանում այդ անհանգստության ու վախի, որ գուցե ես ոչ մի բան չեմ կարողանալ կամ չգիտեմ կամ չի ստացվի։
Ես միշտ ասել եմ, ես ռեժիսոր չեմ, բեմադրող չեմ, նախաձեռնող չեմ, բայց ես շատ լավ կատարող եմ։ Իսկեն սիրում եմ, որ հանձնարարություն ստանամ ու դա կատարեմ, տեսակով կատարող եմ։ Ու այդ այնքան կատարող եմ, որ երբ որ ինչ-որ նոր բան պիտի տրվի ինձ, այդ վախը կա, որ ես կարդարացնեմ, ես ճիշտ կանեմ, այն մարդով հույսերա կապում ինձ հետ կապված, որ ես ինչ-որ բան պիտի անեմ լավ, ես պիտի կանեմ 101%։ Օրինակ հենց հիմա այստեղից հետո գնալու եմ հարցալ զրույցի սցենարիստների հետ, կորոշվի խաղալու եմ, թե չէ, իմ մեջ արդեն վախը։ Բարի երեկո, մի քիչ սպասենք հավաքվեն, հա, ձեր քուրիկ Գոգան ձեզ կողջունի է, սա։ Ասեմ, որ շատ կոռուպցիոն նորություն եմ ձեզ հայտնելու։ Թերևս բոլորը կփաստեն, որ այսօր վախերի քանակությունը տասնյակ անգամ շատացել է։ Եվ պատճառը թերևս բոլորիս հայտնի է այս պանդեմիան է, համավարակը։ Ինչպես փաստում են գիտնականները եւ բժիշկները, որոշ մարդիկ վախենում են հենց հիվանդությունից, կորոնավիրուսից, որոշ մարդիկ այդ կորոնավիրուսի հետևանքով ստեղծված իրավիճակից, մի խոսքով փաստ է մի բան, որ 2020 թվականից եղած վախերը մարդկանց մոտ սրվել են եւ կողքը եւ դրանց կողքին երկրաչափական պրոգրեսիա ավելանում են նորերը։ Այսպես օրինակ վերջին ժամանակաշրջանում ամենատարածված նոր վախերից են վախ էպիդեմիայից, վախ սոցիալական մեկուսացումից, վախ սոցիալական կյանքի համընդհանուր վիրտուալացումից, վախ երեխա ունենալուց եւ այլն եւ այլն։ Թե այս նոր վախերից որոնք ունեն հավանականություն վերածվել ֆոբիայի, թերևս ժամանակը ցույց կտա, թե եւ գիտնականները, հոգեբանները անում են որոշակի վերլուծություններ այդ ուղղությամբ։ Դեսքես շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շոկերտի մասնակիցներին։ Ֆոբիաների եւ վախերի վերաբերյալ ունեմ որոշակի հայեցակետ։ Եվ իմ խորին համոզման, տարիքի հետ, երբ աշխատում ենք մեր վրա, դրանք իսպառ վերանում են։ Ռուզան Վիթմեսրոբյան։ Ես ճիշտն ասած երկու օր մտածում եմ, ես ինչ ֆոբիա ունեմ, բայց հետո հասկացա, որ դա ֆոբիա չի, ավելի շատ անհանգստություն ու զգուշություն է։ Օրինակ ոտքերիս հետ կապված խնդիրը լուծելուց հետո իմ մոտ առաջացավ վախ մթության մեջ մենակ մնալ, հանկարծ չընկնեմ, որովհետև ոտքն էր խնդիրը, որը լուծված է ու վախ չպետք է լինի, բայց դա առաջացավ, այսինքն ես ձեռք բերեցի դա։ Как? Ինքը ֆոբիան դա վախ է, իսկ վախը ինչից է առաջանում։ Առաջանում է այն գոյություններից, աստվածաշնչում իրանք դևեր են կոչվել, որոնք ապրում են մթնոլորտում, ամենուր կան, մեզ գցում են նմանատիպ վիբրացիաների մեջ եւ կարողանում են ուտել մեզանից այն մաքրամաքուր աստվածային էներգիան, որի հաշվին իրենք պետք է ապրեն։ Փոխարենը մենք ապրենք, իրենց ենք ապրեցնում, բայց երբ սկսում ես գիտակցել, երբ կրթում ես քեզ, սկսում ես նաև ուղղի տուկնության, որը շատ կարևոր է, կարողանում ես կարգավորել եւ չտալ այդ կերակուրը, այդ գոյությունը բնականաբար քնում է, իհարկե դրանք չեն անհետանում, բայց քնում են։ Надеюсь, что ужас отступит, но он не уйдет. Ռուզան անկեղծ խոստովանում է, որ տևական ժամանակ ունեցել է վախ ալկոհոլ եւ թմրանյութ օգտագործողներից։ Սակայն 3 տարի առաջ այն կամաց-կամաց մեղմացավ եւ կարելի ասել, որ ներկա պահին գրեթե հաղթահարվել է Ռուզանի կողմից։ Ես մեծագույն տհաճություն եւ ագրեսիա եմ ապրել հարբեցող եւ նարկոտիկ օգտագործած մարդկանց հանդեպ։ Ինչ այն մոտ առաջանում՝ ագրեսիա պլյուս խղճահարություն ու տագնապ, որ այդ մարդը ոնց որ կործանվում է, ինքը հենց հիմա ինքը կործանման մեջ է, ինքը աստվածային են լավագույն էներգիաներից հեռացել է ու հերիք չի, ինքը համել իմ կյանքում է հայտնվել եւ ինձ թունավորում է։ По-моему, вам пора освежиться. Женя, слушай, пора освежиться. Быстро. Пойдем. А дичь? Пойдем. Дичь не улетит, она жареная. Быстро. Женя. Не шали, быстро. Վերջերս պարզեցին, որ տարիքի հետ եւ ձեռք բերված եւ գենետիկ փոխանցված ֆոբիաները վերանում են։ Հավատում եմ ինչի, որովհետեւ 3 տարի է, որ ես ավելի անտարբեր եմ դարձել հարբեցող մարդկանց նկատմամբ, խմիչքի հոտի նկատմամբ, ճիշտ է, էլի տհաճ է, բայց այդ վիբրացիաները էմոցիոնալ իմ մեջ էլ տեղի չի ունենում։
չգիտեմ ինչն է պատճառը, կամ էլ կան մասնագետներ գիտեն, չեմ հասցրել իմանալ ուսումնասիրել։ Այդ ամենին Ռոզանդիթ Մեսրոպյանը հավելեց. Շատ ագրեսիվ էլի վերաբերվում եմ, երբ ստում են, երբ ես մի օր դուրս եկա իմ ընտանիքից և մենակ հայտնվեցի աշխարհում ու սկսեցի շփվել տարբեր մարդկանց հետ ու այդ մարդկանց մեջ մեծ մասը բնականաբար ստում էին, իմ համար դա շոկային էր, դե որովհետև մեր ընտանիքում սուտը երբեք չի եղել ու ես չեմ իմացել, որ նման բան գոյություն ունի, որ կարող են ասել քեզ սիրում եմ ու խաբել, ասել ես քո ընկերն եմ ու դավաճան է, ես կարծում եմ, որ դա էլ է իմ մոտ ձեռքբերովի ֆոբիա, որը ես արդեն կամաց-կամաց դրանել եմ հրաժեշտ տալիս, գուցե մի փոքր ավելի իմաստացել եմ, չգիտեմ։ Պրեդստավ սեբե մոյ շոկ, շտոբը մնե մայա նապարնիցը տակ նվրալա։ Ինչպես գիտենք, կան բազմաթիվ ֆոբիաներ, իհարկե կան նաև առավել հաճախ հանդիպողները, որոնց ես և կանդրադառնում եմ։ Եվ այսպես սոցիոֆոբիա։ Նման վախով տառապող մարդիկ, որպես կանոն, վախենում են սոցիալական միջավայրում գտնվելուց և միշտ մեկուսանում են և ունեն մտավախություն, թե ինչ կմտածեն իրենց մասին մարդիկ։ Եթե ցանկանում եք պարզաբանել ունեք արդյոք սոցիոֆոբիա թե ոչ, բավական է պատասխանեք հետևյալ հարցերին։ Կարողանում եք արդյոք ելույթ ունենալ հասարակության մեջ, հասարակության առջև, որքանով եք մտահոգվում, թե ինչ կմտածեն ձեր մասին մարդիկ, որքանով եք ձեզ հարմարավետ զգում, երբ հայտնվում եք ուշադրության կիզակետում, որքանով եք ձեզ հարմար զգում, երբ հայտնվում եք մի առիթի, որտեղ կան շատ ու շատ մարդիկ, և վերջապես ինչպես կարողանում եք ձեզ դրսևորել, երբ շփվում եք անծանոթ մարդկանց հետ։ Եթե այս հարցերի մեծամասնության ունեք դրական պատասխան, ապա ամենայն հավանականությամբ դուք ունեք սոցիոֆոբիայի նախանշաններ։ Դե իսկ ես շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին։ Ֆոբիաներ ունեն թերևս բոլորը, պարզապես ոչ բոլորն են կենտրոնանում այդ խնդրի վրա, ես էլ բացառություն չեմ, կան նաև ֆոբիաներ, որոնք իմ կարծիքով ամբողջովին հաղթահարել եմ, Լևոն Հովանիսյան։ Պատանեկության վառ շրջանում, չգիտես ինչու, սենց մի կարծրատիպ կար մարդկանց մեջ արմատացած ու ինչու չէ, մինչև օրս էլ տվյալ կարծրատիպը դեռ կա, ակտուալ է, ժողովրդական լեզվով կասեմ, տուպոյ կաչոկ, միշտ վախեցել եմ, որ ինձ կպիտակավորեմ որպես տուպոյ կաչոկ, ուստի ջանք ու եռանդ չեմ խնայել, որպեսի սովորեմ լավ, անկախ նրանից, որ կարգապահությունս փոքրինչ կաղում էր, այնուամենայնիվ շատ լավ եմ սովորում, ի զարմանս ինձ, ի զարմանս բոլորին։ Могу привести 20 доказательств теоремы Пифагора. 20. Դա ոնց նշեցի արվում էր միտումնավոր, որպիսի ինձ երբեք չպիտակավորեմ, որպես ոնց նշեցի լեզուս չպտտվում երկրորդ անգամ նույնը կրկնեմ, բարեբախտաբար, քիչ թե շատ ինձ մոտ ես համարում եմ, որ դա լավ ստացվել է, ժամանակի ընթացքում տվյալ ֆոբիան անեացավ, որովհետև երբ որ մեծանում ես, երբ որ ավելի իմաստնանում ես, հասկանում ես, որ վախենալը դա մի քիչ անմիտ բանը, կյանքը ռիսկովներին ա սիրում, առհասարակ։ Мама! Мама тут ни при чём. Из всего надо выбирать главное. Что главное? Я больше не буду. Որքան էլ որ զարմանալի թվա, սակայն բավականին տարածված ֆոբիա է երեխա ունենալու ֆոբիան։ Լևոնն անկեղծ խոստովանում է, որ ինքն ունեցել է նման ֆոբիա, սակայն մի պայծառ օր ամեն ինչ փոխվեց։ Միշտ վախեցել եմ պապա դառնալուց։ Միշտ վախեցել եմ կյանքս որևիցե մեկի հետ կապելուց և այդ կապանքների մեջ ընկնելուց, ամենայն դեպս այդպես էի պատկերացնում, մինչ այդ ամենի տեղի ունենալը։ Էմիլիան, Что? Я в положении. Нет. Да. Это новость хорошая? Волшебная новость. Давно? Давно, 8-й месяц. Что? Իմ համար խելոք առավոտյան նստած իմ ռիտուալն եմ անցկացնում, այն մայ թայմ կոչվածը, մեկ էլ վազելով տրճիկ տալով նապաստակպես եկա ու լացումը, ասես բարձր, Լևոն, ասես մուլտիկ ձենով, ասես ինչ ա եղել, թեստն ա ցույց տալիս, այս հենց ասում, հա ինչ, երկու գիծա, ասում, օքեյ, երկու գիծա ու լացումը, ողբումը, ասում, հա թույն, քեզ լացում, չես ջղայնանում, ասում, այ ցավը տանեմ, չես ջղայնանում, որն արմեն պաչեմ, ու տեղից
Երջանկությունը գնաց։ Я буду папой. Будешь. Но этому ребёнку супер папа нужен. Ты можешь на меня положиться. Можешь на меня положить. Հայրեմ դարձել, ունեմ 3 ամսական հրաշք մի տղա, ախմերնեմ դրա կյանքին, դարել եմ լրիվ բանջիկ, ամեն գրկելուց, հա լուրջ եմ ասում, ես միած սենց տակնու վրա է լինում ինչ կա չկա, այո, ու պարտադիր կերպով պիտի միած հուզվեմ, հելը դեռ այդ պրիգրադան չեմ կարում հաղթահարեմ. Պրիվետ. Պրիվետ, սոլնուշկա. Այդ ամենին Լևոն Հովանիսյանը հավելեց. Եթե դու օշտված ես համապատասխան մարդկային արժեքներով, ամեն դրականը մեջդ կապված մոտիվացիայի հետ, առաջ գնալու, վեր գնալու, բարձրանալու նույն ինքը երրապատկվում է։ Հիմա այնքան լավ է ամեն ինչ, Աստված ջան, շատ չհամարես, արդեն մտածում եմ երկրորդ երեխայի մասին։ Այնուշ գնի, սա հարստանանք, արագում ենք։ Որտե՞ղ ֆոբիա։ Ֆոբիա չկա, գոյություն չունի։ I love us. Ինչ առաջ է սկսեցի ներկայացնել առավել պոպուլյար ֆոբիաները եւ ահա եւս մեկը։ Եվ այս պահին խոսենք մելամաղձության հիպոխոնդրիայի մասին։ Մելամաղձությունը, որպես այդպիսին, դասվում ենք մտավոր խանգարվածության թվին, երբ մարդը անընդհատ վախենում է հիվանդանալ կամ կարծում է, որ ինչ-որ մի հիվանդություն ունի կամ վնասվածք։ Հետաքրքրական այն է, որ մելամաղձությամբ տարապող մարդիկ իսկապես իրենց մարմնի վրա զգում են այդ թվացյալ ցավերը։ Եվ եթե ցանկանում եք բացահայտել ունեք, արդյոք դուք մելամաղձության որոշակի նախանշաններ, ապա բավական է պատասխանեք հետևյալ հարցերին։ Եվ այսպես հարց համար առաջին։ Դուք իսկապես կարծում եք, որ ձեր մարմնի հետ ինչ-որ մի բան այն չէ։ Հարց համար երկրորդ։ Դուք ձեզ բավականին վատ եք զգում, երբ ինչ-որ մեկը ասում է, որ ունեք դիալական արտաքին տեսք, այն դեպքում, երբ դուք կարծում եք, որ հիվանդ եք։ Հաճախ եք զգում մարմնի տարբեր հատվածներում տարատեսակ ցավեր, արդյոք կարծում եք, որ դուք ավելի հաճախ եք մտածում ձեր առողջականի մասին, քան ձեր շրջապատող մարդիկ իրենց առողջականի մասին։ Եվ վերջապես հարց համար 5, հաճախ եք զգում տարբեր հիվանդությունների նախանշաններ։ Եթե այս հարցերի մեծամասնությանը դուք ունեք դրական պատասխան, ապա ամենայն նավանականությամբ դուք ունեք մելամաղձություն, այսինքն հիպոխոնդրիա։ Տեսքի շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին։ Մանկուց, որքան ինձ հիշում եմ, ֆոբիա չեմ ունեցել, սակայն մոտ 15 տարի առաջ ինձ մոտ առաջացավ վախ, ֆոբիա։ Խոսքը հին վերելակներից վախի մասին է։ Արմեն Թադևոսյան։ Մոտ 25 տարի, այսպես ասեմ, ես ապրում էի բազմաբնակարանային շենքում, որտեղ կար լիֆտ, վերելակ, որը հին նորմալ վերելակ էր, ու ես միշտ օգտվել եմ վերելակից, պուպուշ, միշտ գնաց, դե բնականաբար 5-րդ հարկում ենք ապրում, վերելակով գնում գալիս ենք։ Հետո, չգիտես ինչու, վերջին 15 տարի, ինձ մոտ չգիտես ինչու որոշակի եկավ վախ դեպի այդ հին լիֆտերը։ Դրանք որ չին են, միշտ մտածում ես, որ ահա, այս հիմա կմտնես վերելակ, հանկարծ տրոսը կփոխվի ու դու կհայտնվես մեջը։ Դա լավագույն դեպքում, վատագույն դեպքում, իհարկե լույսերը կգնա, դու կմնաս մեջ այդ փոքրիկ խցիկում, առավել եթե մենակ ես ընդհանրապես, եթե գոնե ինչ-որ մի գեղեցիկ անձնավորության հետ ես, լավ, ոչինչ, տես մի ձև կանցկացնենք ժամանակը մթության մեջ։ Զամորավարի, դիամանտ։ Արմենի հետ զրույցի ընթացքում մենք պարզեցինք, որ ինքը վախենում է ոչ միայն վերելակներից, այլ նաև խորովածից, ավելի ճիշտ վառված խորովածից։ Միշտ չգիտես ինչու այդ խորոված սարքելը միշտ ինձ վրա է, որովհետև ես համեղ եմ պատրաստում, ինչ մեղքս թաքցնեմ, հա-հա-հա։ Ай, Леон ջան, помидоры уже почти готовы. Теперь это снимем, будем мясо класть. Հիմա ինչն է հետաքրքիրը, որ ես սկսում եմ պատրաստել խորոված, ես վախում եմ հանկարծ խորովածը չվառվի, ու սենց քրտինքը վրես է գալի, համ շոկից է գալի քրտինքս, համ դրանից, որ հանկարծ չվառեմ խորովածը, հա լավ, համարենք այդ ընկերները, ոչինչ կվառած լինի, իրանք նորմալ կընթունեն, ոչ մի խնդիր չկա, ուրիշ հարց խորովածը, որ ինքը վառված կմնա ինձանից։ Մի անգամ դեպք եղա, որ իրոք չհասցրեցի վառվում էր, ու ես ինքան այդ վախը մեջս եղի, որ ես թողեցի փախ այդ խորովածի տեղից։ Стойте, стойте,
чувствовала, очень спала. Сердце щемило, чуяла, что до этой 49-й квартиры добронешься. Это ярко хантрецин эка, мицев, ничего берецинг, это хороваца тески. Եվ սա էլ դեռ ամենը չէ։ Արմենի ֆոբիայի ցուցակում արկա եւս մեկ ֆոբիա։ Լոգան կընդունելիս միշտ վախում եմ հանկարծ ջուրը չկտրվի, որը շատ ակտուալ է այսօր։ Ու ի՞նչն է հարցը, չէ՞ որ դու լոգան կընդունում ես բնականաբար տաք ջրով, ու եթե հանկարծ տաք ջուրը կտրվեց, նշանակում է որ սառնը հետնա կտրվում։ Այ այս ամենալուրջ խնդրեմը, որ դու սառը ջրով է չես կարող գոնել լոգանած, որտեղ ջուրը կտրվում, կտրվում է։ Այ ջրի նապուրը խյաթուլաց է։ Իհարկե այստեղ ուրիշ հարցանան, բա հանկարծ բա որ լույսերը գնան, որը էլի շատ ակտուալ է ջուր կտրվելու հետ մեկտեղ ու ջուրը լինի, ոչինչ, վերջապես մենք անցել ենք 90-ականներ, մենք մոմ կդնենք, ավելին մենք այն մարդիկ ենք եղել, որ երկու ձեռքով ենք լողացել ժողովուրդը, կներես, մի ձեռքով ենք լողանում, մի ձեռքով լցնում ենք ջուրը, մյուսով լոգանք ենք գտնում։ Այդ դա չես տեսնում որ սառնել այ կամած։ Դրա համար հիմա ճիշտն ասած բակ եմ պահում ու բակի մեջ միշտ ջուրը կա։ Այդ ամենին Արմեն Թադևոսյանը հավելեց։ Այդ խավարասերներից մի քիչ եւ վախ կա, զզվանք կա։ Աշխատում եմ որպեսզի այնպես անեմ, որ իրեն չտեսնեմ, ոչ էլ իրանքից տեսնեմ։ Մեղրիս մեջ ճիշտ գործ ունես, դուրս արի տեղից։ Բայց ճիշտ ձեզ ասեմ, որ իրենք բավականին լավ են վերաբերվում մարդկանց, օրինակ տեսեք, երբ հանկարծակի տեսնում են ինձ, ես միանգամ էսենց վախվայ, էսենց վախվում եմ եւ այլ, ինքը միանգամ է սկսում մեջքի վրա պարկում ու սկսում է թաթիկներով էսենց անել, ողջունում է այդպես ինքը, շատ սպանի չհայացքով նայում եմ վրան եւ արդեն ինքը հասկանում է ինչ պետք է անել այդ դեպքում։ Կարևոր է հիշի, հանկարծ չծիծաղես։ Չարաք ես խոսեցի ամենատարածված ֆոբիաների մասին, բայց կան իրականում նաև շատ տարօրինակ ֆոբիաներ, այսպես օրինակ աբլուտոֆոբիա։ Սա վախ է լվացվելուց, լոգան կընկնելուց եւ այլ ջրային պրոցեդուրաներից։ Աբլուտոֆոբիան սերում է աբլուտիո բառից, լատինական բառից, որը բառացիորեն թարգմանվում է լվացվել։ Հետաքրքրական այն է, որ աբլուտոֆոբիան տարապում էր պատմական հայտնի մի դեմք, Պրուսիայի տիրակալ Ֆրիդրիխ Մեթսը։ Նա այդքան էր վախենում լվացվելուց, լոգան կընդունելուց, որ պահում էր ծառաների մի մեծ բանակ, որոնք ամեն օր օրը մի քանի անգամ շփվում էին Ֆրիդրիխ Մեթսի մարմինը 4 սրբիճներով։ Փաստեմ նաև, որ ներկայումս աբլուտոֆոբիա տարապում են հիմնականում երեխաները եւ կանայք, իսկ տղամարդկանց այս ֆոբիան այդքան էլ բնորոշ չէ։ Էլ չեմ ուզում խոսել այն մասին, թե որքան մաշկային հիվանդություններ կարող են ունենալ աբլուտոֆոբիայով տարապող մարդիկ եւ ինչը խնամվածության հետևանքով բնականաբար ոչ թարմ հոտ մարմնի, ինչը բնականաբար վանում է հասարակությանը շրջապատին եւ աբլուտոֆոբիա տարապող մարդիկ ստիպված են լինում մեկ ուսացված մնալ։ Դες ես շարունակում ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին։ Թերևս միակ ֆոբիան, որն ինձ ուղեկցում է ամբողջ կյանքի ընթացքում, կլաուստրոֆոբիան է։ Վախ փակ տարածություններից։ Շուշան Ղազարյան։ Ես ունեմ ընդիր ֆոբիա փակ տարածքների հետ, տարածքներ, որտեղից ուզածս պահին չեմ կարող դուրս գալ։ Երբ որ գնում եմ թատրոն կամ կինոթատրոն, երբեք չեմ կարողանում նստել մեջտեղները, միտեղ, որտեղ համես կողքից մարդիկ կան նստած, համեն կողքից։ Ես նստում եմ հիմնական ծայրից, որպեսզի հանկարծ երբ որ ուզենամ դուրս գամ։ Եթե հանկարծ ես որևէ սենյակում եմ, որևէ տարածքում եմ եւ դուռը փակվում է, ես սկսում շնչահեղձ լինել։ Դա իհարկե անուն ունի, դա կոչվում է կլաուստրոֆոբիա։ Ես ինձ ինչքան հիշում եմ, ունեցել եմ տենց խնդիր։ Հիմա եթե նի դայ բոք ես դուրը պակվի, ինք տետ պատոյնց է չենք կարող թռնել բարցրը։ Այսինքն ես խոսում եմ լրիվ պակ տարածության մասին։ Տանը դու ես, այսինքն վարկյանական կարող եմ գնալ դուրը բացել, որվա ցանկացած ժամի և դուրս գալ։ Խնդիրը պակ դուրը չէ, խնդիրը չկարողանալ բացել այդ դուրը։
Օրինակ իմ ուսանողները շատ լավ գիտեն դրա մասին ու դուռը երբեք ներսից չենք փակում մենք։ Մի ժամանակ կար նաև այդ ձեր ասած նեղ տարածքների, նեղ տար, օրինակ թունելով, եթե երկար էր այդ թունելը, ես սկսում եմ շնշնչահերց լինել։ Հիմա չկա, հիմա դա անցել է։ Դե եթե կա վախ փակ տարածություններից, նշանակում է պետք է լինի նաև վախ օրինակ վերելակներից։ Շուշանն այդ իմաստով խոստովանում է հետևյալը։ Լիֆտ նստում եմ, վերելակ նստում եմ հազվադեպ։ Հիմա իհարկե 12-րդ հարկում եմ ապրում, դժվարանում եմ ոտքով իջնել բարձրանալը, բայց դա իմ համար շատ մեծ փորձություն է։ Մատներս ցած պահելով, ցած պահելով ձեռքերս նստում եմ։ Շուշանն անգեղծ խոստովանում է, որ ինքը փորձում է աշխատել իր վրա, քանի որ այդ ֆոբիան ազդում է կյանքի որակի վրա։ Շատ աշխատում եմ այդ ուղությամբ ինձ վրա, բայց դեռ չեմ կարողանում վերջնական հաղթահարել, բայց հետաքրքիր բաներ ասեմ։ Օրինակ ինքնաթիռում, երբ որ ենթագիտակցորեն հասկանում եմ, որ եթե նույնիսկ ես այնպիսի տեղ նստած լինեմ, որ ցանկացած պահի կարողանամ դուրս գալ, բայց երբ որ ենթագիտակցորեն հասկանում ես, որ դա հնարավոր չի, այդ ժամանակ չեմ վախենում։ Այսինքն ինքնաթիռներում այդ փակ տարածությունից չեմ վախենում։ Ինչ խոսք, Շուշանի այս ֆոբիան ունի զուտ հոգեբանական բնույթ և հիմնված է բացառապես ներշնչանքի վրա։ Զուտ հոգեբանական ներշնչանք, ուրիշ ոչ մի բան։ Հիմա եթե ես այստեղ նստած չիմանամ, որ դուռը փակվել է, ես կարող եմ ժամերով այստեղ նստել ու խոսել, զրուցել, քիչ մտածել դրա մասին։ Բայց որ վարկյանին ինձ ասեն, որ վայ, դուռը փակվել է, չեք կարա այստեղից դուրս գանք, չգիտեմ ինչ է կատարվում, սկսում եմ շնչահեղձնել, այդ օդը սկսում է չհերիքել։ Հոգեբանները ասում են, որ դա կապված է ծննդաբերության դժվար ընթացքի հետ, ասում են, չգիտեմ։ Մամային հարցրել եմ, մաման ասում է, որ չնայած նրան, որ ես շատ ցած փոքրիկ եմ եղել, բայց շատ դժվար եմ ծնվել։ Ամենից ամենան շարունակում էր երթերը և բոլոր նրանք, ովքեր հենց այս պահին միացան մեզ, ուզում եմ ասել, որ այսօր մենք խոսում ենք ամենից ամենաազգային ֆոբիաների մասին, շատ հետաքրքիր բացահայտումներ դուք արդեն բաց եք թողել, սակայն ոչ պակաս հետաքրքիր մանրամասներ սպասում են մեզ առջևում, մնացեք մեզ հետ։ Ֆոբիա հասկացությանը վերաբերվում է մի փոքր վերապահումով։ Այո, մարդուն բնորոշ են վախեր, որոնք սակայն հաղթահարվող են, չկա որևէ վախ, որը մարդու մեջ մնա տևական ժամանակ։ Եվ այնուամենայնիվ կա մի բան, ինչից ես միշտ վախենում եմ։ Վիգեն Հովսեփյան։ Չեմ վախենում հիմար մարդիկ, իսկ դա ոնց ասեմ, ոնց որ ինքը հաղթահարվող բան է վախը։ Եթե փորձենք ֆոբիա եզրույթի մեջ ինչ-որ բան տեղավորել, որը ես զգում եմ, բայց իհարկե ես ինքս դա ֆոբիա չեմ համարում, ես համարում եմ, որ դա բոլոր պատասխանատու մարդիկ ունեն այդ զգացմունքը, ես վախենում եմ ամաչելուց, որովհետև դա ամենա այդ տհաճ պահն է, երբ որ անգամ ենթադրաբար դու գիտակցում ես, որ կարող ես անես մի բան, հետո դու ստիպված ես ամաչել, դա կարծում եմ ամենա վատ զգացմունքն է, որ մարդը կարող է զգա պատասխանատու մարդի իհարկե։ Վիգենն անկեղծ խոստովանում է, որ չի կարող մտաբերել, թե երբ բացահայտեց իր մեջ այդ վախը։ Ամենայն հավանականությամբ այն պահին, երբ իր մեջ ավելի սրվեց պատասխանատվության զգացողությունը։ Երբ հասկանում ես մարդիկ քեզ վստահում են, հավատում են, դու հասկանում ես, որ չես կարա նրանց ինչ-որ կերպ հուսախապանել։ Դուրս ես գալիս բեմ, մտածում ես, վայ, կարող ես միկրոֆոնս անջատի չերկել։ Երբ որ Մոսկվա գնացինք մենք համերգունել 2014 թվականին, բենդերով հավաքվել ենք, փորձ չեն կարողացել անենք։ Ես ոտերս դողալով դուրս եմ եկել բեմ, այն վախով, որ կարողա ձենս չլսվի։ Իսկ դա իմ կյանքի ամենաառաջի կոնկուրսն էր, ու ես Հայաստան էի ներկայացնում։ Բարեբախտաբար լավ ստացվեց, դա ամեն ինչը, հնչեց միկրոֆոնը, բայց կա, որ փորձ չես անում, շատ հավանական է, որ սխալ գնա այդ ամեն ինչը, հետենց օրինակներ շատ կան։ Վիգենն անկեղծ խոստովանում է, որ այդ ամաչելու վախը նրան որպես կանոն ավելի հետապնդում է, երբ ինքը սկսում է ինչ-որ մի նոր գործ, սակայն երբ արդեն հմտանում է այդ գործի մեջ, ամաչելու վախը գրեթե հաղթահարվում է։
Երբ որ դու նոր ես սկսում երաշխության ոլորտում ես կոմենքում, սկզբից դու վախենում ես, բայց կոկորտս կքաշվի ես կանի ընկանի հետո, մի քանի փորձից հետո դու հասկանում ես, որ դու անիմաստ ես քո այդ վախերը։ Դու վստահ ես, դու գիտես ոնց կարաս շատ կես այդ իրավիճակը։ Դու հասկանում ես, դու պետք է անկեղծ լինես բեմի վրա ժողովրդի հետ։ Նորմալ է, երբ որ կենթանի համերգի ժամանակ մի բան այն չի գնում։ Օրինակ համար մի համերգներից մեկի ժամանակ միկրոֆոնը ցնցավ գետնին։ Ու ժողովուրդը նայում էր։ Ինչ է, վերցրեցի, դրեցի, ասացի թղեր նորից ենք սկսում, շարունակեցի։ Ու շատ նորմալ ընթանում է տանը։ Բայց եթե սկզբից լիներ դիտի համար կգնայի կարող է տակության մեջ պարկեի։ Վիգենն անկեղծ խոստովանում է, որ ոչ միայն աշխատանքում, այլ նաև անձնական կյանքում իր մոտ կան ամաչելու վախի որոշակի դրսևորումներ։ Երբ որ ընկերներիցդ քեզ դիմում են ինչ-որ հարցով կամ դու խոսք ես տալի, որ դա պետքա կատարես կամ օգնես, դու պարտավոր ես դեր անել կամ պետքա խոս չտաս։ Անգամ չգիտեմ, մի բան պետք է անես, որի համար վաղը ամաչես ընկերոջից հետ, քո բարեկամից կամ մնացած, կարելի է մինչև այդ անելը գիտակցել ու վախենալ այդ զգացմունքից էլ, որովհետև դա իրականում վախենալու է, որ կարասնես բանես, հետո ամաչես դրա համար։ Այդ ամենին Վիգեն Հովսեփյանը հավելեց, որ կա եւս մեկ վախ, որն ինքը հաղթահարել է իր մեջ։ Ունեցել եմ երկու շուն, Իսպանիայում ենք ապրում այդ ժամանակ, երկուսն էլ ապրեցին 4-ից 5 տարի, հետո վատ դեպք եղավ, սատկեցին ու շատ մեծ ցավ ենք ապրել ամբողջ ընտանիքով, որովհետև իրանք դառնում են ընտանիքի մի մաս ու դրանից հետո որոշում ես, որ վերջ էլ կենթանի չես սպայելու, որովհետև շատ դժվար է, բայց այդ ֆոբիան է։ Զգացմունքը հաղթարելով հիմա մի հատ կատում ենք տանը, շատ եմ սիրում կենթաներ ու ընտանիքում, որ իրանք տինում են, մանավանդ երբ փոքրիկ կա, ես կարծում եմ իրանք շատ լավ են ազդում։ Ես հաղորդանալ ոնց որ ես եկել եմ ֆոբիաների դեմ խոսալու, չէ՞։ Շարունակելով տարինակ ֆոբիաների թեման, ուզեմ հիշատակել ևս մեկը՝ էուֆոբիա, վախ, ուշադրություն, լավ լուր լսելու։ Դժվար թե կարելի է գտնել աշխարհում մարդ, որը չսիրի լավ լուրեր ստանալուց, լսելուց եւ այլն եւ այլն։ Սակայն պարզվում է, որ աշխարհում այնուամենայնիվ կան նաեւ մարդիկ, որոնք վախենում են լավ լուր լսելուց։ Հետաքրքրական է, բայց փաստ։ Ինչ խոսք, հոգեբաններն ու գիտնականները շատ են հետազոտել այս երևույթը, թե ինչու մարդիկ վախենում են լավ լուրից եւ ընդհանուր առմամբ եկել այն եզրակացության, որ մարդիկ, որոնք վախենում են լավ լուր լսելուց, ըստ էության ունեն մտավախություն, որ այդ լավ լուրի ետևում այնուամենայնիվ վատ լուր է։ Ահա թե ինչու է ֆոբիայով տարապող մարդիկ, որպես կանոն շրջապատում են իրենց վատատեսական եւ վատ լուրերով, երևույթներով եւ մարդկանցով։ Դեսքին մնում է ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի եւս մեկ մասնակցի։ Իմ ամենամեծ ֆոբիան բարձրության ֆոբիան է, որն ուղեկցում է ինձ դեռ մանկուց եւ որից ոչ մի կերպ չեմ կարող ազատվել։ Սյուզաննա Մելքոնյան։ Ինչքան որ ինձ հիշում եմ, ես սարսափում եմ բարձրությունից եւ դրա համար մենք բարձրահարկ շենքերում, եթե բնակվել ենք, շատ բարձր հարկերում չենք բնակվել, որովհետեւ ես իսկապես ունեի սարսափ բարձրություն ասվածից, բայց դրան զուգահեռ պետք է նշեմ մի փոքրիկ փաստ, ինքնաթիռից չեմ վախենում։ Օդանավակայան թռիչքներ շատ սիրում եմ։ Երևի գաղտնիքը նրանում է, որ ինքնաթիռում գտնվելիս չեմ զգում այդ բարձրություն ասվածը, բայց ինչ վերաբերվում է բարձր հարկից, ես դիտեմ այսպես գեղեցիկ տեսարժան վայրի, այդպիսի բան գոյություն չունի։ Հիշում եմ, որ երբ Սոչիում էի գտնվում Նորալիք միջազգային մրցույթի շրջանակներում, յուրաքանչյուր մասնակցի համար պետք է նկարահանեին փոքրիկ էսպես տեսանյութ, եւ չգիտես ինչու ինձ առաջարկեցին հենց պարաշուտ ասվածը, ու ես միանգամից մերժեցի, ասելով, որ շատ վախենում եմ։ Իհարկե այնտեղ հրավիրեցին հոգեբանների, որոնք ինձ փորձում էին բացատրել, որ հանուն նյութի կարիերայի մասնագիտության հա պարտավոր է սու պետք է, բայց երևի թե դա միակ բանն է, որ ես դա չեմ կարողանում դեռևս հաղթարել, եւ հիշում եմ, որ կատեգորիկ մերժեցի, որովհետեւ դեռ պետք է դրան հաջորդող օրերին ելույթ ունենայի եւ աստված գիտի, թե ինչ իրավիճակում կհայտնվեի։ Ինչ խոսք, տարբեր մարդկանց մոտ բարձրության ֆոբիան ունի դրսևորման իր առանձնահատուկ ձևերը։ Սյուզաննայի մոտ այն արտահայտվում է հետևյալ կերպ։
Ինձ մոտ անթա տպավորությունը, որ ոտքերս չեմ զգում, ոչ կոմֆորտ իրավիճակը, որ ես որևէ տեղից չեմ կարող բռնվել։ Այսինքն օդում լինելու եւ որևէ հենարան չունենալու զգացողությունն է, որ սարսափ է ինձ մոտ առաջացնում։ Մի քանի տարի առաջ Սյուզաննան բացահայտեց, որ բարձրության ֆոբիային զուգահեռ ունի եւս մեկ ֆոբիա։ Խոսքը փակ տարածություններից վախի մասին է։ Բժշկական հետազոտության արդյունքում խոսքը յամերի մասին է, որ պետք է պարկեի։ Բացահայտեցի, որ փակ տարածքներից եւս ունեմ այդպիսի սարսափելի զգացողություն։ Եթե բարձրության դեպքում ես չեմ զգում ոտքերս եւ հենարան չունեմ, այստեղ ունեի հենարան, բայց չունեի տարածք զգալու, շնչելու, եւ ինձ թվում էր, որ հիմա շունչս կկտրվի ու ես չեմ կարող, հատկապես որ յամեր ասվածում գոյություն ունեն ականջակալները, որտեղ տալիս են երաժշտություն լսելու եւ տալիս են վահանակ, որպեսզի դու կապի մեջ լինես ես հետազոտող բժիշկների հետ։ Ես հիշում եմ Կոմիտասի երկերից էին դրել ու ստիպել էր այնպիսի մթնոլորտում ես հայտնվեմ, որ ես ինձ մահացածի կարգավիճակում զգա։ Ես հիշում եմ ինչպես ես բղավեցի, ինչպես այդ վահանակը սեղմում էի անդադար, հետազոտող բժիշկները այսպես հայտնվեցին անմիջապես յամերի կողքին ու ինձ այնտեղից ուղակի դուրս բերեցին հանգստացնելով, որովհետև ես երբևէ այդպիսի իրավիճակ իմ կյանքում չէի ունեցել։ Եվս մեկ ֆոբիա, որի մասին Սյուզաննան ակնարկեց կես կատակ, կես լուրջ, սակայն որն այնուամենայնիվ եւս առաջացնում է երկչուհու մոտ որոշակի դիսկոմֆորտ։ Եվ այս անգամ խոսքը խավարասերներից վախի մասին է։ Երրորդ ամենա ոչ այնքան հաճելի երևույթը խավարասերներն են։ Մանկուց ես սարսափում եմ իրենցից։ Թվում է փոքրիկ կենթանի է, չէ՞, միջատ, ինչ կարող է քեզ անել, բայց երբ իրենք այսպես ընտանիքով հյուր են գալիս, մեկ-մեկ, ես ուղղակի սարսափում եմ, համ զզվանքի զգացողությունն է, եւ երկրորդը վախենում եմ, եթե հանկարծ իրենք դիպչեն ինձ։ Եկել է պահով է նախորագրի, որի շրջանակում մեր մասնակիցները պետք է գուշակեն, թե որ հայտի մարդու, ոչ հայտի լուսանկարն է ներկայացնում իրենց ուշադրության։ Իդեպ նաև դուք սիրելի հեռուստադիտողներ ունեք հնարավորություն մասնակցել մեր այս խորագրին, ուղարկելով հայտի մարդկանց ոչ հայտի լուսանկարները մեր Facebook-յան պարտոնական էջին, որն է ամենից ամենասխեն շուկը։ Ձեզ ամենահետաքրքիրները ես բնականաբար կներկայացնեմ եթերում։ Եվ այսպես, այսօրվա մեր մասնակիցները պետք է գուշակեն, թե որ հայտնի մարդն է այսօրվա, ով է նախորագրի հերոսը։ Որ ֆիլմում է նկարվել։ Ասում քո կոլեգան է։ Բալերինա է։ Այո։ Սվետլան Զախարովա։ Ու չեմ կարող ասեմ, բայց շատ ծանր։ Վալաչկովա։ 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 Ուրեմն ի՞նչ է եղել։ Однозначно։ А има сгадцы. Волочкова. Ահա այսպիսին էր մեր այսօրվա շոկերտը՝ լի հետաքրքիր ու հովանդակալից բացահայտումներով։ Եվ այդ ամենին թերևս ավել եմ անգլիական հայտնի գրականագետ Սեմուել Ջոնսոնի փայլուն միտքն առայն, որ ըստ էության ամոթը դա մարդկանց նկատմամբ ունեցած վախն է, իսկ խիղճը աստծո նկատմամբ ունեցած վախն է։ Արեք ձեր հետևությունները, դե իսկ ինձ մնում է միայն ասել, որ հաջորդ շաբաթ էլ մեզ սպասում է շատ հետաքրքիր մի անվանակարգ, այնպես որ ակտիվ հետևում ենք անոնսներին, բացահայտում անվանակարգը, շոկերտը եւ կե սրտատրոպ սպասում մեր հաջորդ եթերին։ Իսկ մենք կհանդիպենք արդեն հաջորդ կիրակի ամենից ամենաժամանցային եթերում։ Մնացեք մեզ հետ։